Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության ունեն զգրկում են տեղ գտել հասարակության համար նվազ վտանգավոր արարքները, զանցանքները։ Առավել հաճախ հանդիպող զանցանքներից են ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները, հավաքների անցկացման սահմանված կարգը խախտելը, գիշերային ժամերին լռության կանոնները խախտելը, ալկոհոլ օգտագործելը հասարակական վայրերում կամ ոչ թափ վիճակում հայտնվելը, կորնոկությամբ զբաղվելը եւ այլն։ Թվարկված զանցանքները կատարողը ենթարկվում է վարչական պատասխանատվության, համաձայն վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի։ Ենթադրենք մեկը, ակնհայտ հարբած հասարակական վայրում հայհոյում է, աղմկում եւ անհանգստացնում մյուսներին։ Ինչ գործողություններ է պարտավոր իրականացնել ոստիկանության ծառայողը։ Ոստիկանության ծառայողը պարտավոր է ներկայանալ այդ անձին, հայտնելով պաշտոնը, կոչումն ու ազգանունը, ծառայողական համազգեստով չլինելու դեպքում ներկայացնել նաեւ ծառայողական վկայականը։ Քաղաքացու պահանջով ծառայողական վկայականը ներկայացում է նաեւ համազգեստով լինելու դեպքում արգելվում է ծառայողական վկայականը տալ քաղաքացուն, այն պետք է պահել տեսանելի հեռավորության վրա։ Ինչից հետո ոստիկանության ծառայողը պարզաբանում է իրավախախտման էությունը եւ իրավախախտ անձին ներկայացնում ոստիկանություն, եթե արձանագրությունը կազմելը պարտադիր է եւ տեղում կազմել այն հնարավոր չէ։ Ենթադրենք իրավախախտ անձը հրաժարվում է կատարել ոստիկանության ծառայողի օրինական պահանջը եւ դիմադրում է։ Այս դեպքում ինչ է արվում։ Նման դեպքերում ոստիկանության ծառայողը պարզաբանում է, որ դա եւս իրավախախտում է։ Եթե անձը շարունակում է չենթարկվել ոստիկանության ծառայողի օրինական պահանջին, ոստիկանության ծառայողը իրավունք ունի նրան հարկադրաբար բերել ոստիկանություն։ Այս դեպքում գործ ունենք արդեն վարչական ձերբակալման հետ։ Այն տևում է 3 ժամից ոչ ավելի, հաշված արձանագրություն կազմելու համար իրավախախտին բերելու պահից։ Եթե անձը ոչ թափ վիճակում է, ասենք ալկոհոլի կամ հոգեմետ նյութերի ազդեցության տակ, եւ չի կարողանում իր մասին տեղեկություններ հայտնել, ապա 3 ժամը հաշվում է նրա սթափվելու պահից։ Վարչական կարգով բերված անձն իրավունք ունի իր ազատության սահմանափակման պահից իմանալ սահմանափակման պատճառներն ու հիմքերը, ստանալ իրավաբանական ու բժշկական օգնություն, ծանոթանալ իր իրավունքների ու ազատությունների սահմանափակմանն անմիջապես կանորեն առնչվող փաստաթղթերին կամ նյութերին, իր ազատության սահմանափակման օրինականությունն ու հիմնավորվածությունը բողոքարկելու կարգին, բացատրություններ տալ փաստաբանի ներկայությամբ կամ հրաժարվել բացատրություններ տալուց, պահանջել, որ ոստիկանություն բերվելու պահից սկսած 3 ժամվա ընթացքում իր գտնվելու վայրի մասին տեղեկացվի իր կողմից ընտրված անձին։ Անձի իրավունքները սահմանափակող ոստիկանության ծառայողը պարտավոր է անձին մատչելի ձևով բացատրել նրա իրավունքներն ու պարտականությունները, որոնք բխում են նրա ազատության սահմանափակումից։ Եթե պահանջում է իրավախախտում թույլ տված անձը նաև գրավոր ծանոթել նրա իրավունքների ու պարտականությունների մասին։ Համաձայն վարչական իրավախախտումի վերաբերյալ օրենսգրքի, վարչական իրավախախտման գործերով վարույթի ապահովման միջոցի հանդիսանում նաև իրերի եւ անձի զննությունը, իրերի եւ փաստաթղթերի վերցումը, այսինքն այն իրերի եւ առարկաների, որոնք կարող են հանդեսանալ իրավախախտման օբյեկտ, իրավախախտման առարկա։ Եթե առկա են իրավախախտման հատկանիշներ, ապա ոստիկանությունում կազմվում է դրա վերաբերյալ արձանագրություն, որը ստորագրում են իրավախախտում կատարած անձն ու այն կազմող ոստիկանության ծառայողը։